հասկանալ, որ եթե այդ գյուղերը չհանձնի, Ադրբեջանը սպառնում է պատերազմով։ Եթե մինչև այդ սահմանակցման, Ես չեմ բացառում, որ կհարցակվեն, այո, ինչի՞ չէ։ Ներողություն, իսկ ինչի՞ չհարցակվեն։ Ես կարծում եմ, որ իրենք դա բաց բան են արել, մենք իհարկե պատրաստ ենք ու նենց չի, որ մենք այդ տրամաբանությունից ենք ելնում, որ մեր ընդդիմադիրները հաճախ ասում են, չէ, ամեն ինչ տալ, ոչ, Հայաստանի, եկեք ֆիքսենք այս բանը, Հայաստանի տարածքից որևիցե բան, մենք նույնիսկ սակարկման մեջ չենք մտնում։ Հասարակ ամենապարզ օրինակը, արդեն 2 տարի է Միջանցկի մասին էր խոսքը գնում, չէ՞։ Բա ինչի՞ է դրա հետ կապված, բան չգնացինք, զիջման չգնացինք, կամ որևիցե քայլ չարեցինք, որովհետև դա ակնհայտ է, որ դա մեր իրավասության գոտում է, բայց այն ինչ-որ տեղից քարտեզագրումը պետք է սկսվի ու ինչ-որ ձևով դա պետք է արվի, ակնհայտ է։ Ադրբեջանի պահանջն է, ճիշտ եք հասկանում, որ սահմանազատում անել հենց դա։ Չէ, մեր պահանջն է, որ իրան գան այդ մասը, չէ, մերն է, մեր համար էլ է դա ընդունելի, Տավուշի մարզով սկսել է, մեր համար էլ է ընդունելի, որովհետև մեր համար էլ այդ մասում շատ ու շատ տեղեր պարզ են, և վեճ մեծ հաշվով այնտեղ շատ մեծ վեճ չկա, մնացած մասերում վեճ կա։ Նաև Վրաստանի մասով, պարոն Սիմոնյան, Վրաստանի հետ կապված մենք խնդիր չունենք, վեճ չունենք, սկսվում սահմանազատման հետ կապված Վրաստանի, ես կարծում եմ այդ Վրաստանի հետ գործընթացը ընդհանրապես տեղին չէ, որ մենք քննարկենք, որովհետև մենք Վրաստանի հետ որևիցե խնդիր և վիճելի հարց չունենք։